Մի նկար կար, որ շատ տպավորեց ինձ, ավստրիացի մի նկարիչ էր նկարել։ Եվ այդ նկարի մեջ ավերվածություն էր, այրված ծառեր, այրված տներ, քանդված շինություններ, անապատ ամայացած քաղաքներ, եւ այդ նկարը, որ շեդևր էր, գիտեք այդ նկարի բանը վերնագիրն ինչպես էր, այստեղով անցել են թուրքերը։ Ավստրիացի մի նկարիչ։ Այսինքն ամեն ազգ, ամեն մարդ իր հետքն է ուզում թողել պատմության մեջ, բայց ինչպես, ինչպես կհիշվի ինքը, մեր Աստծո հետքերից Սաղմոսն ասում է, պարարտություն է կաթում մեզ համար։ Հիսուսի հետքը, Հիսուսի ձեռագիրը մեր կյանքի մեջ բժշկություն է, կյանք է, ներում է, բայց այս պարագայում ուրիշ բան է։